Իտալիան նախատեսել է Եվրամիությանն առաջարկել Հայաստանում եւ մի շարք այլ երկրներում ստեղծել անօրինական միգրանտների պահման կենտրոններ, ըստ հրապարակման առաջարկը կքննարկվի օգոստոսի 4-ին կայանալիք ԵՄ խորհրդի նիստում եւ հիմնված է լինելու ալբանական մոդելի վրա։ Նախնական ցանկում ընդգրկվել են նաեւ Ռուանդան, Գանան, Սենեգալը, Թունիսը, Լիբիան, Եգիպտոսը, Ուզբեկստանը, Չեռնոգորիան եւ Եթովպիան։ Վեդիում երկու անչափահասի նկատմամբ կատարված հանցավոր ոտնձգությունների վերաբերյալ քրեական վարույթի նախաքննություն իրավապահներն ավարտել են, գործն ուղարկել հսկող դատախազին։ Մեղադրանքի առաջադրվել 3 անձի թրաֆիքինգի, առևանգման, սեքսուալ բնույթի բռնի գործողությունների եւ անառակաբարո արարքների հոդվածներով։ Բոլոր մեղադրյալների նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է կալանքը։ Կառավարության առջև այսօր բողոքի գործողություններն են շարունակել ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանին պատկանող տարբեր ընկերությունների աշխատողները, գրեթե 1 ամիս է նրանք պարապուրդի են մատնված, պնդում են արդեն ապրուստի խնդիր ունեն, չգիտեն թե իրենց ով է աշխատավարձ տալու։ Չաշխատած յուրաքանչյուր օրը լուրջ ֆինանսական խնդիրների առջև է մեզ կանգնեցնում, ակցիայի մասնակիցները հայտարարել են գործադիրի շենքի մոտ։ Կառավարությունում իրենց ընդունած պաշտոնյային հարցրել են, երբ են բացվելու հիմնարկները, երբ են կալանքից հանվելու բանկային հաշիվները եւ ով է վարձատրելու իրենց։ Հարցերը սակայն նրանց պնդմամբ անպատասխան են մնացել։ Օգոստոսի 4-ից մեկնարկում է պետական ավագ դպրոցների 10-րդ դասարանների ընդունելության առցանց հայտագրման հիմնական փուլը։ Հայտագրումը կսկսվի առավոտյան ժամը 9-ին եւ կանցկացվի ընդհանուր կարգով հայերենով ուսուցմամբ դասարանների համար։ Ռուսերենով ուսուցմամբ դասարանների հայտագրումը կմեկնարկի օգոստոսի 11-ին նույն ժամից։ Կրթության նախարարությունից խորհուրդ են տալիս նախապես գրանցվել եւ անցնել նույնականացման գործընթացը հայտագրման օրը ժամանակ չկորցնելու համար։ Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։